Ստեղ խոս գնաց, ասենք, պաստաբաների կողմից, որ դուժողի իրավաճողները կարող են ինչ-որ իրանց վատը զգան։ Ես ուզում եմ հարցնեմ այդ պաստաբաներին և մնացած մարդկանց։ Իրանք եթե ունեին մեր տեղը մի րոպե կամ մի վայրկյան, իրանք իրանց լավ կզգային, այդ ինչ խոսած։ Բայց իրանք ինչ են ուզում մեզ հարցնեն, չեմ հասկանում։ Ուրեմն թե մարտի 1-ին հարգեն մարտի 1-ը, որ չփորձեն ինչ որ այլ կերպ այ երևույթներ պատկերացնել, թե չէ իրանք կկայտմեն մեր օրը։ Հարգելի պաշտպանության, չէ, չնայած դա չէ, դասարեցրեք վիճաբանությունը, դասարեցրեք վիճաբանությունը, վերջացրեք, վերջացրեք երկու կողմեր, հեռանակ։ Մյուս միջնորդությունները կհնարվեն հաջորդ դատական լիստում, դատական լիստից կհարկվեն։ Ընդամենը դեզվական բրիֆում էր, ավելի փոքր։ Ինչ է, ինչ է, պարոն, դեզվական բրիֆում։ Ինչ է, ինչ է, պարոն Հարսեղանյան, լսեք, վերջացրեք։ Մենք սկսել։ Հարգելի կողմեր, դու ես մենք հանա։ Հարգելի պաշտպան, դուք նշեցիք, որ սպառնալիք է հնչել ձեր հասցեին, խնդրում ձայնագրությունը կստանաք, եթե կգտնեք, որ հրապարակել, հիմա հրապարակել հնարավոր չի, քանի որ դատական լիստը ավարտված չէ։ Հիմա իդեր, եթե գտնուեք, որ սպառնալիք է հնչեցվել, խնդրեմ հստակեցեք, ինչ է։ Ասենք ուզում ասես, թե չէ, մնացածը չդեսեցի։